Հարգելի հայրենակիցներ, սիրով հրավիրում եմ բոլորիդ Վիեսբադեն քաղաքում գտնվող Dance Club Blue and Orange սրահում միասին նշելու ամանորյա տոնակատարությունը։ Եկեք միասին նոր իղձերով և երազանքներով նշենք 2018 թվականի տարեմուտը մեր հայկական, ավանդական, ուրախ, համով, հոտով և ջիգյարով երգերի ներքո։ Հավատացնում եմ, ուրախ և անմոռանալի երեկո ենք ունենալ։ Սիրով ձեր, Հայկ Մանուկը։ Հայոց ձորքու զորական, Աստված ես իոգնական, Հայի պարծանք հայոցյուն, բարով էր թանգ մուր սասուն։